Անդրադարձեք սոցիալական աջակցության բլոկին 4-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ եւ 9-րդ միջոցառումների ընթացքին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ 4-րդ, 6-րդ եւ 7-րդ ծրագրերի մասով հիշեցնեմ, որ դիմումներ ընդունելու անհրաժեշտություն չկար։ Այս իմաստով մենք արդեն 11444 անձի փոխանցել ենք բանկեր 929 միլիոն դրամ միջապով աջակցություն։ Կներեք, դա պոտենցիալ շահառուների 100%-ն է, ճշտված է շահառուները։ Ոչ, լրացվում է ցուցակը, այսինքն 6-րդ ծրագրով այո ամբողջական է, եթե այլ ուր, այսինքն տեխնիկական խնդիրների պատճառով դուրս մնացած չլինեն, այստեղ ամբողջական է, բայց 4-րդ 6-րդ ծրագիրը այն մարդիկ էին, ովքեր ապրիլի 13-ից ապրիլի 20 մինչև մարտի 31-ը ընկած ժամանակահատվածում ազատվել էին աշխատանքից եւ նոր աշխատանք չէին գտել։ Հիմա բոլոր շահառուների համար գումարները փաստորեն բանկերում հասանելի են։ Այսինքն իրենք պիտի իմանան, որ կարող են գնալ ցանկացած բանկից կարող են ստանալ։ Չէ, 4 բանկ կա եւ բանկի մասին տեղեկությունը նաեւ կարող են ստանալ online ssa.am մուտք գործելով եւ իրենց տվյալները պարզապես լրացնելով։ Իրանց կասի համակարգը թե որտեղ է ստանալ։ Այո, իրենց ինֆորմացիան կստանան։ Բացի այդ, ուզում եմ նշել, հիշեցնել, որ մենք նաեւ online-ել ենք 7-րդ միջոցառման շահառուների շրջանակը, սա վերաբերում է հղիկանանց եւ նախնական շուրջ 3800 շահառուի փոխարեն մենք ակնկալում ենք ունենալ ավելի քան 8000 շահառու։ Այս իմաստով առաջին խմբի ցուցակը արդեն տվյալ նշված կայքում է եւ փոխանցումներ արված են, բայց Տիկին Բաթոնը եկեք հիշեցնենք, թե ինչ փոփոխություններ են կարել ենք մեր ծրագրում ու ով ենք online-ել ծրագիրը։ 7-րդ ծրագրով online-ել ենք շահառուների շրջանակը, ներառելով նաև այն հղիկանանց, որոնց ամուսինները ոչ միայն ազատվել են աշխատանքից, այլ մինչև նշված ժամանակաշրջանը, որ նախկինում նշել էինք մարտի 13-ից մինչև 30-ը, եթե չեմ սխալվում, այլ ընդհանրապես չեն աշխատում, այսինքն գուցե աշխատանքը կորցրել էին ավելի վաղ եւ իրենք չեն աշխատում, այսինքն սա վերաբերում է աշխատանք չունեցող կանանց եւ եթե ամուսին ունեն, նաեւ իրենց ամուսիններին։ Այս իմաստով շրջանակը լայնացել է եւ նոր ցուցակները մենք արդեն կունենանք վաղը, վաղը հրապարակված կլինի։ Ինչ վերաբերում է 8-րդ եւ 9-րդ միջոցառումներին, այս 4 միջոցառման մասին չասեցիք։ 4-րդ միջոցառման սա վերաբերում է երեխաներին, այսինքն մինչև 14 տարեկան ունեցող երեխաներին, ովքեր ազատվել էին աշխատանքից, այս դեպքում գումարները փոխանցված է, թիվը որ հնչեցրեցի, բոլորը միասին էր։ Այս պահին ունենք 964 երեխայի տվյալ, որի գումարը, ինչպես արդեն նշեցի, հասանելի է բանկում։ Նրանից ավելի քան 200-ը ստացել են, այսինքն մեկնակ։ Կներեք, մենք այս բազայի վրա աշխատում ենք, որպեսզի թարմացնենք։ Այո, մենք այս բազան ստանում ենք պեկից, որովհետև բոլոր տվյալները ուղղակի մեզ փոխանցվում են։ Ինչ վերաբերում է 8-րդ եւ 9-րդ ծրագրին, այստեղ մենք դիմումների հիման վրա ենք աջակցությունը տրամադրվում եւ այսօր արդեն դիմումների ընդունելությունը հնարավոր կլինի, քաղաքացիները կկարողանան դիմել։ Հիշեցնեմ, 8-րդ ծրագիրը տուժած ոլորտների գրանցված աշխատողների համար էր նախատեսված, իսկ 9-րդ ծրագիրը այն երեխաների ծնողների համար, երեխաների, ում ծնողները չեն աշխատում։ Վճարումները 8-րդ ծրագրով ամենաուշը կլինեն վաղ առավոտյան 9:30-ից արդեն հասանելի կլինեն, իսկ 9-րդ ծրագրով, քանի որ բազաները մի փոքր մեծ են, համադրման կարիք կա, 3-ից 5 օրվա ընթացքում որոշումը կկայացվի։ Սա արդեն յուրաքանչյուր դիմումի հիման վրա կտրամադրվի։ Բայց ուզում եմ նաև, եթե կարելի է, պարոն վարչապետ, ուղղակի իրազեկելու համար քաղաքացիներին նշել, որ գործում է 2 թեժգից, որի միջոցով կարող են մանրամասներ իմանալ 114 հեռախոսահամարը եւ Եվս 1 թեժգից է գործարկվել արդեն 1 շաբաթ է 011-300-114 հեռախոսահամարը, որին 5 օրվա ընթացքում ավելի քան 43000 զանգ ենք ստացել։ Այս հեռախոսահամարով ավելի քան 100 աշխատակից ներգրաված է, որպեսզի պատասխանի միայն այս սոցիալական ծրագրերի մասին
քաղաքացիների հարցերին, այնպես որ եթե կլինեն տարբեր հարցեր, տեխնիկական խնդիրներ, այս մասին նաև իրազեկում ենք հեռուստաընկերությունների հետ ենք աշխատում, հանրայինի հետ հիմնականում, մեր Facebook-յան էջի միջոցով, այսինքն այս իմաստով ևս աջակցությունը հասանելի է։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան, հարգելի գործընկերներ, չնայած այս պահին արդեն իսկ օգտված քաղաքացիների թիվը տասնյակ հազարով է սահմանափակվում, բայց ուզում եմ ասել, որ այդ ծրագրերի շահառուներ են մի քանի 100,000 մարդիկ, պարզապես ծրագրերը հնդացս մտնում են ուժի մեջ և պետք է նաև քաղաքացիները, կա նաև խնդիր, որ քաղաքացիները դեռևս հասանելի լինելով փաստացի չեն օգտվել իրենց ծրագրերից, իհարկե պետք է տեղեկատվությունը հնարավորինս արագ հասնի մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք հնարավորինս հեշտացված կարգով ընդունեն, ինչ վերաբերում է 11-րդ ծրագրին, այս ծրագրով շահառու է հանդիսանում ավելի քան 222,000 քաղաքացի, ընդհանուր առմամբ այս պահին արդեն ընդունած միջոցառումներով մոտավորապես, իհարկե հաշվարկները կանենք ավելի ճշգրիտ, բայց մոտաբ 300,000 քաղաքացիների 300,000-ը հաստատ անցնում ենք և շարունակելու ենք միջոցառումների իրականացումը, ես ուզում եմ մի այսպիսի նրբություն ընդգծել, որ մենք սոցիալական միջոցառումների հիմքում պարտադիր դնում ենք այնպիսի կոմպոնենտներ, որ մեր երկրի տնտեսական զարգացման ռազմավարության հետ աղերս ունենա։ Այսինքն մենք չենք ուզում ճգնաժամային այս իրավիճակում զրոյացնենք մեր որտեգրած ռազմավարությունները և ամեն կոմպոնենտի մեջ պարտադիր ապահովում ենք այնպիսի բաղադրիչի ներկայություն, որը ուղիղ կապ ունի նախկինում մեր ընդունած և հայտարարած ռազմավարությունների հետ, ես կարծում եմ դա շատ կարևոր է, որպեսզի այս ողջ պրոցեսները բնականոն ընթանան և նաև զարգացման որոշակի բաղադրիչներ դրվեն նաև սոցիալական աջակցության ծրագրերի հիմքում և յուրաքանչյուրի մեջ պարտադիր այսպիսի բաղադրիչ կա։ Տեսեք, մենք շատ քաջալերում ենք այն քաղաքացիները, այն սուբյեկտները, օրինակ տնտեսվարող սուբյեկտները, ովքեր նախկինում հարկային պարտավորություններ չեն ունեցել, ժամկետանց նրանք շատ արագ առաջին օպերատիվ կերպով ստանում են աջակցությունը, դա չի նշանակում, որ մյուսներին չեն աջակցելու, մյուսների աջակցությունը լինելու է այլ բնույթի։ Հիմա մենք 8-րդ միջոցառումով և այլ միջոցառումներով պարտադիր պայման ենք դնում, թե մարդը ինչքան շրջանառություն է ցույց տվել հսկիչ դրամարկային մեքենաներով։ Սա կարևոր է, որովհետև եթե մենք քաղաքացիներին կոչ ենք արել, որ հսկիչ դրամարկային մեքենաներով պետք է շրջանառությունը արձանագրվի, այն սուբյեկտը, որ 100%-ով է իր շրջանառությունը ցույց տվել, չի կարող նույն չափով օգնություն ստանալ, ինչ որ այն սուբյեկտը, ով 0.1%-ով է շրջանառությունը ցույց տվել, եւ ես կարծում եմ, սա ինչքան էլ ճգնաժամի ժամանակ կարող է էմոցիոնալ որոշակի ֆոն ստեղծել, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է ռազմավարական մեր քայլերով քաջալերենք տնտեսական այնպիսի գործունեությունը, որը իր կենսունակությունը ի վիճակի է ցույց տալ նաև ճգնաժամային պայմաններով և իր գործունեության ընթացքում իմիջայլոց մեծացնում է ճգնաժամներ հաղթահարելու պետության և կառավարության հնարավորությունները։ Բան ունեիք ասելու, խնդրեմ Տիկին Բաթոյան։ Եթե թույլ կտաք, պարոն Վարչապետ, ես ուզում եմ բացի այդ ձեր նշածը կարևորել ևս մեկ հանգամանք, ինչը շատ կոգներ մեզ իրականացնել աջակցման ծրագիրը և ինչը այս պահին դժվարացնում է և շատ հաճախ նաև դանդաղելու պատճառ է հանդիսանում, խոսքը ֆորմալ փաստաթղթեր ունենալու, գրանցումներ ունենալու հարցն է։ Մենք ընդհանրապես խնդիր ունենք գրանցման ապրելու բնակության փաստացի վայրում գրանցում ունենալու, ամուսնությունը գրանցելու, այսինքն բոլոր այն հարաբերությունները, որոնք որ մենք ունենք, դրանք լինեն ընտանեկան, աշխատանքային կամ բնակության վայրի հետ կապված, դրանք շատ կարևոր է փաստագրել և համապատասխանեցնել իրականությանը, որովհետև այս դեպքում քաղաքացիների մասին տեղեկատվությունը շատ ավելի հեշտ է հավաքագրել և իհարկե աջակցությունը շատ ավելի հասցեական է տրամադրել։ Այո, և մենք այս առիթ օգտագործում ենք մեր տարբեր բազաները կարգի բերելու համար, թվայնացման պրոցեսները
ավելի որակյալ դարձնելու համար, որպեսզի նախ աջակցության ծրագրերը արդյունավետ լինեն եւ հետո հնդածած կատարվեն այնպիսի աշխատանքներ, որոնք ուղղակի կենսական են մեր երկրի հետագա կենսագործունեությունը ապահովելու համար։ Ուրեմն փաստորեն մեր ամենամասշտաբային ծրագրերից 1/4 միջոցառում այսօր արդեն հասանելի է դառնում քաղաքացիներին եւ նրանք պետք է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կայքում դիմում լրացնեն, հա, օնլայն դիմում լրացնեն, որից հետո արագ ընթաց կտրվի նրանք, գումարներ երբ հնարավորություն կունենան։ Վաղվանից արդեն հնարավորություն կունենան ստանալ գումարներ։